գների իջեցում սառնարանների և սարդարանների համար սկսած 79,000 դրամից։ Venus Ողջույն Իջևան, ողջույն Տավուշ, ողջույն Հայաստան, ողջույն Արցախ, ողջույն Սփյուռք, սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, դուք գիտեք, որ նոյեմբերի 9-ից սկսած մեր քաղաքական թիմին ներկայացրել են աշխարհի բոլոր մեղադրանքները և անվտանգության առումով հարցականի տակ են փորձել դնել մեր գործողությունները։ Այդպիսի քայլեր են փորձել անել այն մարդիկ, որոնք իրենց կառավարման շրջանում գրեթե որևիցե բան չեն արել մեր անվտանգությունը բարձրացնելու համար։ Համեմատության համար նշեմ 1999 թվականից մինչև 2007 թվականի կառավարող ուժը Հայաստանում ռազմական բյուջեն կազմել է 1 միլիարդ դոլարով։ Մեր կառավարման շրջանում 18-20 թվականին մեր ռազմական բյուջեն եղել է 2 միլիարդ դոլար։ 2 անգամ ավել, քան 10 տարվա ընթացքում։ 2009-17 թվականի քաղաքական ուժը Հայաստանում ռազմական բյուջեն ավելացրել է մի մարդ, որ ասում է, որ անվտանգության հարցերով Հայաստանի Հանրապետության գլխավոր մասնագետն է եղել, ռազմական բյուջեն ավելացրել է 50 միլիոն դոլարով։ Մեր իշխանության գալուց 7 ամիս հետո մենք ռազմական բյուջեն ավելացրել ենք 200 միլիոն դոլարով, համեմատության համար 50 միլիոն դոլար և 200 միլիոն դոլար։ Անվտանգության մասնագետներ էիք, պատերազմով անցել էիք, դուք չգիտեիք, որ պատերազմի պատճառներ են հիմնականում լինում ռազմական բյուջեն։ Հայտարարում են, որ պատերազմի պատճառ է հանդիսացել հայտարարությունները մեր քաղաքական թիմի։ Հարց է առաջանում, եթե դուք ստացել եք ապրիլյան պատերազմ, ապա 15-14 թվականին նշեք, թե ինչ հայտարարություն եք արել, որ դուք պատերազմ եք ստացել։ Այդ մարդիկ գիտեն, որ պատերազմի գլխավոր պատճառներից մեկը ռազմական բյուջեն է, բայց իրենց կառավարման շրջանում, երբ Ադրբեջանը նույն 99-2007 թվականին իր ռազմական բյուջեն ավելացնում էր 3 անգամ, Հայաստանի ռազմական բյուջեն 3 անգամ դրանից քիչ էր։ Ասում են տնտեսական աճ ենք ունեցել, ասում են հաջողություններ ենք ունեցել։ Ինչու անվտանգության ուղղությամբ չի արտահայտվել այդ տնտեսական աճը։ Հիմա հայտարարել են իրենց ունեցվածքները ընտրությունների պատճառով։ Նայեք իրենց հայտարարած գումարները և նայեք 99-2017 թվականի ռազմական բյուջեն։ Աճը Հայաստանի Հանրապետության ռազմական բյուջեի համեմատելի չէ իրանց եկամուտների աճի հետ։ Եվ այստեղ է հենց կարևոր խնդիրը։ Իրենք են հենց հանդիսացել գլխավոր պատճառը, երբ որ քայլեր համապատասխան չեն արել, ռազմական բյուջեն համապատասխանաբար չեն ավելացրել, մենք ստացել ենք այն, ինչ ստացել ենք և 16 թվականին և 20 թվականին։ Մի կարևոր բան էլ, մեզ մեղադրում էին, որ պատերազմի 4-րդ օրը զինված ուժերի գլխավոր շտաբի պետը իբրև 4-րդ օրը անվտանգության խորհրդի նիստում ասել է, որ պատերազմը պետք է դադարեցվի։
Ես ուզում եմ ասել, որ պատերազմը սկսելու առաջին րոպեից մեզնից յուրաքանչյուրը գիտեր եւ ամեն ինչ անում էր, որ պատերազմը կանգնեցնի։ Մենք անհրաժեշտություն չունեինք նման բան լսելու։ Եվ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հիմնական խնդիրը դա չէր, բայց նույնիսկ այս դեպքում զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ստել է։ Մենք հրապարակել ենք այդ անվտանգության խորհրդի նիստի եւ արձանագրությունը եւ ձայնագրությունը եւ ամբողջ հայ ժողովուրդն է տեսել, որ նման բան չի եղել։ Ավելին, դեռ 2020 թվականի օգոստոսի 21-ին տեղի ունեցած անվտանգության խորհրդի նիստում զինված ուժերի գլխավոր շտաբի պետը մեզ ասում էր, որ արևելյան օպերացիոն ուղղությունով ոչ մի քայլ հետ մենք ջախջախելու ենք թշնամուն։ Դրանից 3-4 ամիս հետո պատերազմի արդյունքները արձանագրվելուց հետո նա հետ է կանգնել իր այդ խոսքերից եւ նոյեմբերի 17-ին մի հայտարարություն է տարածել, որի մեծամասնությունը կեղծիք է եղել։ Սիրելի հայրենակիցներ, մեզ մեղադրել են շատ բաներում, բայց մենք հետ ենք եկել ձեր հետ խոսելու, իրականությունը ներկայացնելու եւ հնարավորություն տալու դատելու, թե ովքեր ինչ քայլեր են արել, որպեսզի պատերազմը կանխեն, որտեղ պատերազմը կանխելու համար մենք արել ենք առավելագույնը եւ դիվանագիտական ուղղությամբ եւ ռազմական ուղղությամբ։ Նշել եմ, ռազմական ուղղությամբ $2 միլիարդ ենք ծախսել։ 99-2007 թվականի ռազմական բյուջեից 2 անգամ շատ։ Եվ սա նշանակում է, որ այդ ուղղությամբ մեր ջանքերը եղել է մաքսիմում։ Դիվանագիտության ուղղությամբ ձևակերպել ենք, որ Արցախյան խնդրի կարգավորումը պետք է ընդունելի լինի Երևանում, Ստեփանակերտում եւ Բաքվում։ Եվ սա լավագույն բանաձևերից մեկն էր դիվանագիտական ճանապարհով խնդիրը կարգավորելու։ Ես գիտեմ, որ բոլորի անհանգստությունը անվտանգության խնդիրներն են։ Մեր քաղաքական թիմի յուրաքանչյուր անդամի համար եւս անվտանգության հարցերը առաջնային են։ Հենց դա է պատճառը, որ մենք պատերազմից հետո լայնածավալ բարեփոխումների գործընթաց ենք սկսել։ Իհարկե դժվարին ծանր քաղաքական պայմաններում է այդ բարեփոխումները ընթանում, բայց մենք հաստատակամ ենք, մենք համոզված ենք, որ բանակի եւ անվտանգության ոլորտի բարեփոխումները, մեր կատարվելիք աշխատանքները, ինչպես նաեւ սկսված աշխատանքները մեզ հնարավորություն են տալու բարձրացնելու Հայաստանի անվտանգության մակարդակը եւ մենք ձեզ հետ միասին կառուցելու ենք Հայաստանի ապագան։ Եվ ինչպես հայտնի խոսքն է ասում, իսկապես Հայաստանում կա ապագա։ Եվ մենք կառուցելու ենք այդ ապագան ձեզ հետ միասին։ Շնորհակալություն։ Այսօր իմ համար մեծ ուրախություն է, մեծ հարգանք է ձեր նման ազնիվ մարդկանց ընդունել իմ օջախ մարտի տակ։ Խորապես շնորհակալ եմ ասված խոսքի եւ ընդունելության համար։ Ողջ լինեք, ձեր օջախը շեն լինի, առողջ լինեք, համբերություն բոլորիս եւ հաղթանակ։ Այնինչը որ ձեզ կանգնեցել է աղետի առաջ, այդ աղետի կերտիչները վերակենդանացման շանս չպետք է ունենա, որովհետեւ դուք ունենաք կյանք, Հայաստան ունենաք կյանք եւ ապագա։ Մշակութաբանները տերմին ունեն, էնտելեխիան շատ ուժեղ է, մեր ժողովուրդը իր միջից միշտ
թեկուզ ծնկած վիճակում միևնույն է իր միջից արտադրում է նոր ուժեր, նոր մարդիկ եւ դուք դիմանաք մի բան, մեր ժողովուրդը չի մեռել, հեչ պարտադիր չի որ անընդհատ անցյալը այլակերպված ձևով վերակենդանանա, դուք պետք է շանս տաք Հայաստանում նոր քաղաքական ուժերին, նոր քաղաքական դեմքերին, որոնք ձեզ կբերեն թարմություն, իսկ Հայաստանն էլ կբերեն շնչառություն։ Մենք եկել ենք Հայաստանը վերափոխելու կոնկրետ առաջարկով, Հայաստան արդիականացնելու ժամանակակից պետություն դարձնելու առաջարկով։ Եվ դուք ամեն քայլափոխի ինչպես զգացել եք, այնպես էլ զգում եք պետության բացակայությունը, պետության թուլությունը, իշխանության այլասերվածությունը տասնյակ տարիների ընթացքում, որը իներցիայով նորից շարունակվում է։ Մենք մեր հայրենիքի ընդամենը 30,000 քառակուսի կիլոմետրի վրա է, որ պայքար ենք տանում, իսկ դա պետականության համար կրիտիկական զանգված է։ Հետևաբար այս գիտակցություն ունենալով պետք է բոլոր ուժերը մոբիլիզացնել, կարողանալ պետությունը դարձնել այնպիսին, որը կունենա անվտանգության շատ բարձր չափորոշիչ, իսկ դա պարտադրում է ունենալ ժամանակակից գիտությամբ, գյուղատնտեսությամբ, մշակույթով, արդիական բանակով կառուցված։ Ուրիշ կերպ մեր վիճակը վատ է լինելու։ Մենք ձեզ խոստանում ենք պայքարի ընթացքում անպայմանորեն այս չեկիստական պետության հիվ ավանդույթի գողապետության ավանդույթով ուրեմն խորտակել այն իրավական բոլոր նորմատիվները, որոնք սպյուրքին թույլ չեն տալիս մասնակցելու մեր տնտեսական աշխատանքին։ Ստապվեք, եթե մեծ ու փոքր հանցագործները պատասխան չտան, պատասխան տալու են նրանք, ում փնթի ու տապալված աշխատանքի արդյունքում մենք ունենք այս իրականությունը։ Եթե Ռոբերտ Քոչարյանն այսօր մասնակցում է այս ընտրություններին, դա գործող իշխանության տապալումն ու ձախողումն է։ Եթե Ռոբերտ Քոչարյանի եւ նրան աջակցող հանցակիցների այս հոխորտանքը, սուտը, կեղծիքը շարունակում է մեր եթերներով սփռվել, դրա պատասխանատուն գործող իշխանությունն է, որը մեր ժողովրդին այլ իրականություն էր խոստանում 2018 թվականին։ Եվ դուք ուղղակի պիտի ներողություն հայցեք մեր ժողովրդից, որովհետև 3 տարի ձեր թիկունքին կանգնած ենք եղել եւ ամեն ինչ արել ենք, որպեսզի դուք հաջողեք, բայց դուք ամեն անգամ ավելի ապիկար եք գտնվել, ավելի ամբարտավան, ինքնասիրահարված եւ թույլ չեք տվել, որպեսզի երկիրը ձերբազատվի այս հրեշավոր չարիքներից, ովքեր հիմա էլ սեփական ժողովրդին են անվանարկում, ձեզ են անվանարկում, բոլոր նրանց, ովքեր իրենց հետ համաձայն չեն եւ որևէ պարագային այդ հանցագործ բանդիտներին քվետալու մտադրություն չունեն։ Ուղիղ 1 ամիս առաջ Լավրովը այցելում էր Բաքու եւ դրա հաջորդ օրը ադրբեջանցիները ներխուժեցին մեր սահման։ Որևէ մեկի համար կասկած չկա, չէ, որ ադրբեջանցիները կարող էին ոտնձգել մեր սահմանների նկատմամբ, խուժել սուվերեն երկրի Հայաստանի տարածք առանց Ռուսաստանի թողտվության եւ հրահրման։ Հիմա էլ որոշել են խորհուրդ տան Միացյալ Նահանգներին եւ Ֆրանսիային, որ նրանք կարգավիճակի հարցը Արցախի առաջ չմղեն առաջին պլան, որովհետև նախ պետք է միջոցներ գտնել, որպեսզի հայ եւ ադրբեջանցի ժողովուրդները կարողանան հաշտության եւ համերաշխության մթնոլորտում ապրել եւ հարևանություն անել։ Ռուսաստանը իրեն պահում է սերիական մարդասպանի նման։ Եվ
փոխանակ հասկանալ Ռուսաստանի ուզածը ռուս-թուրքական այս տանդեմի նկրտումների սահմանը ամենաստոր ամենաքստմնելի ձևով գնացել փալասի պես պարկել են ռուսների տակ ասում են Կրիմ նաշ, Կրիմ վաշ Բա դուք արժանի եք հայ ժողովրդի այս ճակատագրական ընտրություններին մասնակցեք այ փալասներ Բա դուք արժանի եք պատվի որի կարգախոսով հիմա մասնակցում եք այս ընտրություններին այ ոչրագործներ